Հայաստանի ամենեն կարևոր զենքը պիտի ասեմ, պիտի լա սերը և միությունը։ Որտև եթե սեր և միություն չունենանք, մենք չենք կարողանար մեր Հայաստանը պաշտպանել։ Ես այս տարի եկա իմ հին երկերս նոր սերունդին ներկայացնելու։ Հայ աղջիկները սկանչելի կեղեցիկ են, որ միշտ լավատեսեմ և գմտածեմ միշտ իմ ասկի մասին։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ֆրասայի երգիչ Մարթեն Յորգանցին։ Շնորհակալություն, պարոն Յորգանց, մեր հրավերը չմերժելու համար։ Շատ նորմալ է, շատ հաճույքով, կսպասեմ ձեր հարցումներին։ Պարոն Յորգանց, դուք սեր և միություն կարգախոսով եկել եք Հայաստան, հատկապես այս օրերին մենք դրա կարիքը շատ ունենք, ինչպես որոշեցինք հենց այդ կարգախոսը ընտրել դուք։ Շատ բարձր օր են, որովհետև վստահ էի, որ շատոնց այ, այսինքն դարիները ի վեր, որ Հայաստանի ամենեն կարևոր զենքը պիտի ասեմ, պիտի լա սերը և միությունը։ Որտև եթե սեր և միություն չունենանք, մենք չենք կարողանար մեր Հայաստանը պաշտպանել մեր բոլոր շուրջի թշնամիները։ Այսինքն մեր սերը և միությունը ամենին կարևոր բանն է, և այսինքն պետք է երեխաներուն փոքր դարիքեն պետք է սորվեցնենք, որ իրենք իրարու հանդեպ արդեն սերը ունենան և միություն ունենան, նույն բաները մտածեն, նույն արդյունքները ունենան, և ասեմ մեր ասկի ամենեն կարևոր սենքը։ Երբ փողոցում ձեզ հանդիպում են, ինչպես են ընդունում։ Սկանչելի օր է, սկանչելի, ես շատ երջանիկ եմ Հայաստանում, փողոցները ամենտեղ, հիմա 10 րոպե առաջ մենք ծայնակրեցինք մեր այպենքիմը 35 տարի հետո, նորոգեցինք այս այպենքիմ երկը Մեսո Պաշտոցի բանի առջև, Մատերատարան, և 35 տարի առաջ Արևիկի խումբով վրաց էի ասիկա, այսօրալ Վաղարշաբաթ խումբի համույթի երեխաներով ունինք, և շատ հաջող էր, որտև այպենքիմ դարի չունի, սերունդ չունի, բոլոր սերունդներում պետք է օգտակար լինի, որպեսզի մեր այպենքիմը, մեր այբուբենը գոյություն ունենա միշտ, և հայ երեխաները այպենքիմով, այբուբենով պետք է իրենց տասերը, խոսակցությունը, ամեն ինչը այբուբենեն գաղված է, չէ՞։ Դուք յուրահատուկ սեր ունեք երեխաների հանդեպ, այ Սփյուռքում երեխաները հայերենի լավ տիրապետում են, այ այբենքինից որ խոսացեք։ Չի պիտի գրնամ ասել Հայաստանի պես, բայց որովհետև Հայաստան, ով գիտե, թերևս մայրերը, հայրերը, թերևս ծնողները ավելի շատ ժամանակ ունին, ով գիտե իրենց ծավակներով սպաղվելու, Սփյուռքում այնքան ժամանակ չունի ծնողներու իրենց փոքրիկներու հանդեպ, հոս միշտ կդանին կպերեն, երկ կսորվեցնեն, բարև կսորվեցնեն, ամեն բան կսորվեցնեն իրենց երեխաներու տարբեր համույթներու մեջ, մանավանդ Վաղարշաբաթ համույթի մեջ, որ ես կտեսնեմ ամեն օր, որ 10 տարի է ի վեր իրենց հետ միասին կաշխատեմ, կտեսնեմ, որ երեխաները որքան հաջույքով իրենց դված են, իրենց հոգին, իրենց էյությունը երկելու և բարելու։ Սիրահարված եք հատկապես հայ մանուկների աչքերին, այ ինչով են տարբերում այդ հայացքը այլ երկրների մանուկների աչքերից։ Հիմա նայեցեք, ամենեն կարևոր բանը հոսթերի երեխաները և Սփյուռքի երեխաներու մեջ մեծ տարբերություն կա։ Ինչ է այդ տարբերությունը։ Սփյուռքի երեխաները մի քիչ շփացած են պիտի ասեմ։ Հոսթերիները անանց չեն, հոսթերիները 12 տարեկան, 8 տարեկան, 6 տարեկան, 5 տարեկան բզիկի հետ կրնան խոսիլ մեծ մարդու պես։ Այդ աչքերը պատերազմ են տեսել։ Այո, ես շատ կարևոր է ինձ համար, որովհետև երբ որ կխոսիմ ես բզիկի հետ, որ և մի դեղմը, կաֆե, և կզարմանամ, որ այս փոքրիկները իրենց ծնողներով մինչև ժամը 1-ը, 12-ը գիշերվա դուրսերն են։ Եվ իրենց ծնողներուն հսկայության դագը գխաղան, գվազեն, գերքեն, գբարեն, այսինքն ուրիշ տեսակ երեխաներ գա այս երգիրի մեջ։ Ես Հայաստանի
զարմանքով գնայիմ եւ շատ ուրախ եմ եւ շատ հպարտ եմ որ Հայաստանի պես երկիր մը ունինք եւ ասի պետք է շատ լավ աշխարենք որովհետեւ աբական մեր փոքրիկներն են հատկապես որ վայրերում եք սիրում լինել Հայաստանում շատ ամեն տարի գուկամ Հայաստան ամեն տարի դարբերփաներով այս տարի եկա երազ այքի հրավերով եւ ամսի 1-ին որ երեխաները օր էր շատ սկանչելի մեկ համերգ մորեսա մեծ համերգ մը հազարներով մարդ կար համերգի նայող եւ դեսող եւ ամենը բոլորս արչեվնե արչեվս էին ես խումբ ունեի շատ լավ խումբ ունեի երիտասարդներու ինձ հետ միասին նվակեցին քանի մոր փորձեր ունին եւ այլն շատ լավ էին բոլոր ժողովուրդն սկանչելի էր Այսինքն ես շատ երջանիկ եմ Հայաստանի մեջ եւ շատ ցավոք սրտի ստիպված մի վերադառնամ Ֆրանսիա մի քանի օր են այսօր գազեմ իմ վերջին սերտերտի հրավերն է վաղը մի երտամ մեծ մասի քյուրը Ա դուք այնտեղ բարեգործություն եք Այո, այո, հիշեցիք արդեն ինձ հրավիրած էին քանի երկու տարի էի վեր բայց չգրծա երտալ որտեղ մեգեն անցալ դարի ասպադերազ մը սկսավ եւ ինձ ասին որ մի կակ բայց այս տարի անպայման վաղ արաբատ պիտի երտանք եւ մի քանի ժամ ոն պիտի անցնենք այդ տասարանը պիտի դեսնամ իհարկե որ նորոգված է իմ եւ իմ ընկերներու չանկերով Թբրոսը իհարկե որտեղ մինակ ես չէի որ օկտագար դարձա Թբրոսին ուրիշ ասոցիացիոն այսինքն Լիոնի Փարիզի ասոցիացիոն որ անունն է Մայվեյ իրենք ալ շատ բաներին ա Թբրոսի համար իրենց ալ գշնավոր եմ ես վաղը մի դերտամ եւ մի տեսամ աչկերովս որ ինչեր ուրերեն նայք Հավանաբար շատ տոփաներ ջերեն, արդեն դեսա նկարները դեսա արդեն։ Վերադառնանք առաջին հարցին, ծերևմիություն կարգախոսով դուք եկել եք, տարածում եք, իսկ ինչ է պետք մեզ, որպեսզի տարածվի այդ ծերևմիությունը, չլինի միայն խոսքեր դա, լինեն գործով դա։ Այո, ծերևմիությունը եկած է սիվեր, թե բոլոր որոնք որ հանդիպած են փողոցները, ուր որ երտան իրենց ամենուն գսեմ սա գիտեսակ սա ինչ է ինչ է սա վիկտորի ինչով գլա սերով եւ միությունով սեր եւ միություն անոր համար ես մի հիմա չգույդիկին կովը ավելցուցին գասիկա այսինքն սեր եւ միությունը միություն չլա սեր չլա սեր չլա միություն չլա աս երկու կը միասին մեր ասկը մեր Հայաստանը պիտի պաշտպանե բոլոր վտանգները անոր համար ես կուզեմ որ միշտ սերիե միությունը ըսվի նախատասություններու մեջ եւ մարավանդ երեխաները ադիգա լավ մը ըմբռնեն իրենց մտքերի մեջ որ սերիե միությունը շատ կարեւոր է գրնա ալլալ ամեն մարդը գրնա դարբեր միտքեր ունենա դարբեր բաներ մտածե բայց չմոռնան որ սերիե միությունը ինչ որ ալ մտածեն պետք է սերիե միությունը պետք է վերածեն անոր վերջավորությունը ի՞նչ նոր երկեր ունեք Նոր երկերը սերով ես այս տարի եկա իմ հին երկերը նոր սերունդին ներգայացնելու։ Այսինքն այդ 30 հատ երկ ունեի, որ փոքրիկներու համար պատրաստած էի ժամանակները ի վեր եւ ամբեցուցած էի իհարկե դարիները ի վեր։ Արդեն բոլորը 15 հատ երկ
երկեցի այս համերգի մեջ, երազայքի մեջ, եւ հիմա որ պիտի Ֆրանսա վերադառնամ եւ Կանադայա պիտի վերադառնամ, որովհետեւ ես երկու երկիներու մեջ կապնեմ մի քիչ մի քիչ, եւ աստեղի իմ առած ներշնչումներով պիտի նոր երկեր ստեղծեմ, ունիմ արդեն մի քիսմեջ շատ բաներ, որոնք ինձ միշտ անանգիստ կնեն մի քիսմեջ, եւ շուտ ամենադեն տելեֆոնիս վրա գցայնակրեմ կանի մի բաներ, ասելով որ ասի բիդինես, ասի բիդինես, այսինքն բոլորը մի քիսմեջն է, որ պիտի իրականացնեմ, երբ որ վերադառնամ։ Երկունեք Երևանի աղջիկներ, ինչով են տարբերվում կանայք աղջիկները հայ այլերկրների, ձեր կինն էլ հայուհի է։ Հայ աղջիկները սկանչելի գեղեցիկ են, եւ շատ այսինքն գնամ ասել, որ աշխարհի ամենեն լավ երկիրները մեկատն ենք, որ մեր հայ աղջիկները շատ գեղեցիկ են, իսկապես։ Եվ օրե-օրե ավելի գեղեցկանան, որ ժամանակին, երբ որ եկած էի 35 տարի առաջ առաջին անգամ, եւ համերգներս գունենայի բանի մեջ, սեր կարոնը մորսը, համալիրի մեջ, այնադեն թշվախ տպար հայ աղջիկները չունեին իրենց պետք եղացվաները, որ շատ գեղեցկանան, ասենք, բայց հիմա ամեն ինչ գա, գոյություն ունի Հայաստանի մեջ, մանավանդ Երևանի մեջ իհարկե, եւ երբ որ գտեսնեմ աղջիկները, որ փողոցները գկալեն վերջին մոդաներով, վերջին նորույթներով, ես կզարմանամ եւ ուրախ եմ, որ հայ աղջիկները աշխարհի բոլոր երկիներու աղջիկներուն նման են եւ իրենց շատ լավ գնային։ Եկեք մեր հարցազրույցն ավարտենք ձեր մաղթանքով։ Վերադառնում եք, ինչ խոսքեր ունեք։ Ես կվերադառնամ մաղթելով մեր Հայաստանի ամբողջ ժողովրդին, դարձյալ սերը եւ միությունը ներգաղնա իրենց մտքի մեջ, իրենց հոգիներու մեջ, եւ միշտ իրարու հետ վարվեն սերով, եւ իրարու հետ ամուսնանան հայը հայի հետ, շատ վտանգ չլա մեր ասկի համար, որ օդար երկիներու մարդիկներու հետ ամուսնանան, հայը հայի հետ տո ամուսնանա։ Ես փողոցները կտեսնամ, աղջիկ տղա կբդդին կկալեն, սիրահարված են, ինչ կամ լավ են, այնքան երջանիկ կսկամ ինքսինքս, կսեմ, որ միշտ ասիչ կեղեցիկ դեսք է, շատ մեջս բանգլա, այսինքն ուրախությունով գլեցվի, երբ որ գտեսնեմ հայ երիտասարդները, որ իրարվել են միասին։ Շատ լավատես եք, միշտ եք այդպես լավատես եղել։ Շնորհակալ եմ, արդեն անենք եմ, որ միշտ լավատես եմ, եւ գմտածեմ միշտ իմ ասկի մասին։ Ձեզ բարի ճանապարհ, պարոն Յորգան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։